Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Նոր ուխտում մենք ունենք համարձակություն մտնել սրբության սրբոց նոր եւ թարմ ճանապարհով։ Երկար ժամանակ ես փնտրում էի Աստծուն եւ հարցնում՝ ուր ես Տեր։ Սակայն երբ լսեցի Էնդրյուի ուղերձը, միտքս լուսավորվեց եւ ես ուղղակի հասկացա, որ Աստված այստեղ է, մեզ հետ։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման 5-շաբթի օրվա թողարկում։ Այս շաբաթ սկսում եմ նոր հաղորդաշար, որը վերնագրել եմ հաստատուն հիմք։ Սրա վերաբերյալ նոր գիրք եմ գրել եւ բավականին հուզված եմ, որովհետեւ այն իսկապես վերափոխել է իմ կյանքը։ Երբեմն ես շատ տարբեր բաների մասին եմ խոսում, այն պարզ պատճառով, որ իմ կյանքում Աստված շատ բաներ է արել, որոնք ամբողջովին վերափոխել են ինձ եւ իմ միջոցով մյուսներին։ Այսինքն շատ բաներ է ինձ Աստված ասել, սակայն սա հիմքն է հանդիսանում։ Անցյալ երկուշաբթի բերեցի այս օրինակը, որ բարկացել էի եւ հարցնում էի. Տեր, ինչպես եմ այս կետից հասնելու այնտեղ, որտեղ ցույց ես տվել, որ պետք է լինեմ։ Ես չգիտեի։ Ոչ մի ուղեցույց չկար, չգիտեի ինչ անել, միայն թյուր պատկերացում ունեի այն մասին, թե Աստված ինչ է ցանկանում անել կյանքիս հետ եւ ինչ է ուզում, որ ես անեմ։ Այդ ամենը ճնշող էր եւ ես մտածում էի, Տեր, այս կետից մյուսը ինչպես եմ հասնելու։ Երբ աչքերս բացեցի, տեսա Աստվածաշունչս եւ լսեցի, թե ինչպես է Աստված շատ հստակ ասում, խորասուզվիր այդ գրքի մեջ, ուսումնասիրիր այն, եւ այն քեզ կսովորեցնի ամենը, ինչ քեզ պետք է։ Կտա քեզ ամեն անհրաժեշտ բան։ Կարող եմ վստահ ասել, որ իմ վստահությունն ու հնազանդությունը Աստծո խոսքին հիմք է հանդիսացել այն ամենի համար, ինչ Աստված արել է, եւ սա շատ ամուր հիմք է։ Չեմ ցանկանում քննադատել ուրիշներին, սակայն շատ ակնհայտ է, որ ոչ բոլորն են հետևում Աստծո խոսքին։ Այսինքն սա քննադատություն չէ, բայց շատ եմ տեսել ծառայողների, որոնք իրենց ծառայությունը հիմնել են գունավոր շոուների վրա, այն բաների, որոնք տպավորիչ, ժամանակակից, քմահաճ, արդիական են։ Նրանք գալիս եւ գնում են։ Տեսել եմ, թե ինչպես են մարդիկ նորաթուխ աստղի նման բարձրանում եւ մի կարճ ժամանակով Քրիստոսի մարմնում ամենաաչքի ընկնողներն են։ Բայց նրանք բոլորը անցողիկ են, եւ անկեղծ ասած, քանի որ իմ կյանքն ու ծառայությունը հիմնված են Աստծո խոսքի վրա, դա շատ ամուր հիմք է։ Արդեն 50 տարի է, մինչ դուք այս հաղորդումը դիտեք, արդեն կլինի 51 տարի, ինչ ծառայության մեջ եմ։ Հիմա մեր ծառայությունը իր բարձունքին է հասել արդեն։ Այն աճում է, մարդկանց ենք հասնում եւ ինչ-որ բաներ են տեղի ունենում։ Եվ այս ամենը բնավ իմ աշխուժ անհատականության պատճառով չէ, ոչ։ Եվ ոչ էլ իմ նորաձև հագուստի կամ նմանատիպ բաների պատճառով, այլ Աստծո խոսքի, որը դարձել է իմ կյանքի եւ ծառայության հիմքը։ Անկեղծ ասած, սա ամուր հիմք է։ Նույնը եւ ձեզ հետ պետք է լինի։ Երբ ձեր կյանքը հիմնում եք Աստծո խոսքի վրա, դուք տարբերվում եք այն մարդկանցից, որոնք այդպես չեն վարվում։ Մատթեոսի 7-րդ գլխի 24-ից 27-րդ խոսքերում Հիսուսը համեմատում է ավազի կամ ժայռի վրա տուն կառուցած մարդկանց։ Ավելի շատ ջանք էր պահանջվում ժայռի վրա հիմք փորելու եւ տուն կառուցելու համար, սակայն երբ ջրհեղեղ եղավ, իսկ ջրհեղեղը եկավ այս երկու տների վրա միաժամանակ։ Բոլորս էլ անցնում ենք փոթորիկներով, սակայն երբ այդ փոթորիկները եկան, այն տունը, որն ավազի վրա էր կառուցված, ջրի հետ գնաց։ Իսկ ժայռի վրա կառուցածը մնաց կանգուն, եւ սա հիանալի նկարագրություն է, թե ինչպես է Աստծո խոսքը գործում։ Երբ ձեր կյանքը հիմնված է Աստծո խոսքի վրա, դուք կանգուն եք մնում եւ կարողանում եք հաղթահարել այն արհավիրքները, որոնք մյուսները չեն կարողանում։ Վստահեցնում եմ ձեզ, որ կան մարդիկ, որոնք հիմա դիտում են այս հաղորդումը եւ հիմա գտնվում են կրիտիկական իրավիճակի մեջ ու թվում է, թե կյանքն ավարտված է եւ հուսահատ ինչ-որ բան են փնտրում։ Ձեզ ուղղակի հարկավոր է Աստծո խոսքի մեջ կայուն լինել։ Կարիք չկա, որ դուք չար կամ վատ մարդ լինեք, սակայն նույնիսկ եթե սովորական մարդ եք, որը հիմնված չէ Աստծո խոսքի վրա, եւ թույլ եք տալիս, որպեսզի հանգամանքները թելադրեն ձեզ, թե ինչ պետք է զգաք կամ ինչ պետք է արձագանքեք, ապա միանշանակ տանուլ կտաք եւ կձախողեք։ 2002 թվականին Կոլորադոյում տեղի ունեցավ Հեյման հրդեհը։
որը մոտավորապես 144,000 ակր հողատարածք ոչնչացրեց։ Այն մեկ մղոնի չափով մոտեցել էր մեր տանը և մենք, ինչպես նաև մեր հարևանները, ստիպված 2 շաբաթով տարհանվեցինք մեր տներից։ Նրանք մեզ նախազգուշացրեցին և U-Haul մակնիշի բեռնատարներ էին վարձել, որպեսզի իրենց կահույքը տեղափոխեին, որովհետև մեծ վտանգ կար, որ այդ ամենը կարող էր այրվել և կարող էին կորցնել այն։ Սակայն Ջեյմին և ես որոշեցինք ուղղակի աղոթել մեր սեփականության համար և վստահել Աստծուն։ Մենք վերցրեցինք մեր ամենակարևոր փաստաթղթերն ու նկարները, ևս մի քանի բաներ, բայց ողջ կահույքը թողեցինք տանը, որովհետև այն տեղափոխելու համար շատ ժամանակ էր հարկավոր և բացի դրանից դա մեր երազանքների տունն էր։ Ես ինքս էի նախագծել ու կառուցել այն, Ջեյմին այն վերջնական տեսքի էր բերել և դա 100%-ով նրան էր պատկանում։ Եթե տեղափոխվեինք, 2 մեծ բեռնատար կպահանջվեր Ջեյմիի սիրելի իրերը և կահույքն ու այլ իրերը տեղափոխելու համար։ Ի նկատի ունեմ նա անձնավորել էր այդ տունը, մենք սիրում էինք մեր գողտրիկ անկյունը, սակայն երբ ստիպված էինք հեռանալ, ես աղոթեցի, հրամայեցի, որ հրդեհը դադարի և հրեշտակային պաշտպանություն հռչակեցի դրա շուրջ։ Եվ հավատում էի, որ Աստված կպաշտպանի մեզ։ Եվ նա արեց, երբ մեր տանից դուրս ես նայում, ոչ մի էական ապացույց չես գտնի, որ այդտեղ երբևէ հրդեհ է եղել։ Մեր դուրս գալուց և աղոթելուց հետո Ջեյմին ասաց. «Գիտես ինչ, ես համաձայն եմ քեզ հետ և հավատում եմ, որ Աստված կպաշտպանի մեր տունը»։ Իսկ հետո ավելացրեց. «Գիտես, այդքան էլ էական չէ։ Դա ուղղակի տուն է։ Այն ձեռք բերելուց բավականին զվարճալի ժամանակներ ունեցանք։ Եվ եթե ամեն բան կորցնենք, նույն կերպ հետ կբերենք»։ Սա մի վերաբերմունք է, որը գալիս է այն բանից, որ նա հստակ գիտեր, որ տվյալ բաներն այդքան էլ կարևոր չէին։ Մեզ համար Աստված էր կարևորը և նրա հետ ունեցած այն փոխհարաբերությունը, որի միջոցով այդ ամենը ձեռք էինք բերել։ Մենք պահպանում էինք մեր փոխհարաբերությունն Աստծո հետ և եթե նույնիսկ ամեն բան կորցնեինք, միևնույնն է ետ կստանայինք շահույթով, որովհետև այդպես Խոսքն է ասում. «Երբ կյանքդ հիմնված է Խոսքի վրա, բոլոր խնդիրներն այսպես են լուծվում»։ Իրերին սկսում ես այլ կերպ նայել։ Եթե օրինակ բժիշկն ասի, որ մահանալու եք, և դուք ունենաք այն նույն վերաբերմունքն, ինչ Պողոս առաքյալը, որի մասին գրված է Փիլիպպեցիների 1:21-ում, քանզի ինձ համար կյանքը Քրիստոս է և մեռնելը շահ։ Իսկ Փիլիպպեցիս 1:23-24-ում նա ասում է. «Երկու կողմից էլ նեղ տեղ եմ, փափագելով դուրս գալ և Քրիստոսի հետ լինել, որ շատ ավելի լավ է, սակայն ավելի լավ է մնամ այստեղ և ծառայեմ ձեզ»։ Երբ իրերին այս տեսանկյունից եք նայում և հասկանում եք, որ մահն ընկղմվեցավ հաղթության մեջ և այս ժամանակի չարչարանքները արժանի չեն բաղդատվելու այն գալու փառքի հետ, որ մեզանում պիտի հայտնվի, երբ գիտակցում ես, որ մահը դա դեռ չի նշանակում ավարտ, այլ այս մարմնից դուրս գալ և հայտնվել Տիրոջ ներկայության մեջ, ու գիտակցում ես, թե ինչ է Աստծո Խոսքն ասում իրականում, հասկանում ես, որ նույնիսկ եթե բժիշկն ասի, որ մահանալու ես, դու կարող ես հավատալ Աստծուն և ստանալ քո բժշկությունը։ Բայց նույնիսկ եթե դա երբեք տեղի չի ունենում, խուճապի մի մատնվեք, մի տխրեք, դուք կոտրված չեք այն մարդկանց նման, որոնք Աստծուն չեն ճանաչում և նրա խոսքը չգիտեն։ Նույնիսկ եթե ամենավատ բանը լինի և դուք մահանաք, ապա իմացեք, որ անմիջապես կհայտնվեք Աստծո ներկայության մեջ։ Գիտեք, ես և մայրս շատ մոտ էինք։ Հայրս մահացավ, երբ ես 12 տարեկան էի, քույրս 9, եղբայրս 4։ Նրանք երկուսն էլ փոքր էին ինձանից և հենց այդ պատճառով ես շատ մոտ էի մորս հետ։ Մենք հիանալի հարաբերություններ ունեինք և երբ մայրս մահացավ, իր մահվանից դեռ 1 կամ 2 տարի առաջ ինձ զգուշացրել էր. «Չհամարձակվես ինձ մեռելներից հարություն տալ»։ Նա ասում էր, որ պատրաստ է հեռանալու և նրա կյանքի վերջին մի քանի ամիսների ընթացքում ամեն անգամ, երբ զանգում կամ այցելում էի նրան, ասում էր. «Աղոթիր, որ մահանամ և վերջապես դուրս պրծնեմ այստեղից»։ Նա պատրաստ էր հեռանալու, որովհետև գիտեր, թե Խոսքն ինչ է ասում. այս մարմնից դուրս գնալ և Տիրոջ մոտ մտնել, 2 Կորնթացիս 5:8։ Հենց սրա պատճառով նա մահվան հանդեպ այլ վերաբերմունք ուներ, քան այն մարդը, որը չի ճանաչում Տիրոջը։ Եվ երբ նա մահացավ, ես շատ էի կարոտում նրան, բայց ամեն անգամ, երբ մտածում էի նրա մասին, սկսում էի շնորհակալություն հայտնել Աստծուն, որ նա այդպիսի աստվածային կին էր և իրական օրհնություն ինձ համար։ Նա 96 տարի ապրեց։ Նա մահացավ, երբ ես 60 տարեկան էի։ Ես փառք եմ տալիս Աստծուն, որ այդքան ժամանակ նա իմ կողքին է եղել, սակայն ինչ եմ ուզում ասել, որ Աստծո Խոսքի պատճառով ես վշտացած կամ տխուր չեմ այն մարդկանց նման, որոնք Աստծուն չեն ճանաչում։ Երբ կյանքդ հիմնում ես Աստծո Խոսքի վրա, դա քեզ հնարավորություն է տալիս դիմակայելու փոթորիկներին։
Եթե ձեր կյանքում ինչ-որ փոթորիկ է տեղի ունենում եւ դուք մտածում եք, որ ամեն բան վերահսկողությունից դուրս է եկել, ես սիրում եմ ձեզ եւ սա նրա համար չեմ ասում, որպեսզի դատապարտեմ, այլ որպեսզի օգնեմ ձեզ, ապա ձեզ անհրաժեշտ է ընկղմվել Աստծո խոսքի մեջ։ Եթե այժմ անկման մեջ եք գտնվում, ապա ավելի լավ է լուծեք դրա հարցերը, որովհետև Աստծո խոսքի հիման վրա կյանք կառուցելը ժամանակ է պահանջում։ Սա երկարաժամկետ լուծում է, սակայն միգուցե անհրաժեշտ լինի մի կարճ ժամանակով վազել ինչ-որ մեկի տուն, մեկը, որը վստահել է Աստծո խոսքին, օրինակ վերցնել նրանց հավատքից եւ թույլ տալ, որպեսզի օգնեն ձեզ անցնել դրա միջով։ Վստահեցնում եմ, որ ինչ խնդրի միջով էլ որ անցնում եք հիմա վերջինը չէ, եւ եթե ապագայում ցանկանում եք, որ ինչ-որ բան փոխվի, ապա սկսեք կառուցել ձեր կյանքը Աստծո խոսքի վրա։ Սա այնքան պարզ է։ Այն շատ խորն է։ Սակայն զարմանալի է, թե որքան շատ քրիստոնյաներ իրենց կյանքը չեն կառուցում Աստծո խոսքի վրա։ Նույնիսկ նրանցից շատերը ձեզ բառացի օգնություն կառաջարկեն ասելով, «Օ, ես հավատում եմ, որ Աստվածաշունչը հանդիսանում է մեր կյանքի հիմքը, բայց իրենք երբեք ժամանակ չեն անցկացնում խոսքի մեջ»։ Միշտ ասում են, «Դե այդքան էլ ժամանակ չունեմ, զբաղված եմ, այս ունեմ անելու, այն ունեմ անելու, ես որակյալ ժամանակ եմ անցկացնում, ես ամեն օր 15 րոպե անցկացնում եմ խոսքը կարդալով»։ 15 րոպեն ավելի լավ է, քան ոչ մի րոպեն։ Վստահեցնում եմ, որ օրական 15 րոպեն չի խանգարի այն 16 ժամին, որը արթուն եք անցկացնում։ Անհրաժեշտ է Աստծո խոսքի մեջ լինել, սակայն անընդհատ Աստվածաշունչ չեք կարող կարդալ։ Մենք չենք ասում, որ պետք է Աստվածաշունչ կարդաք մեքենա վարելիս, սակայն կարող եք լսել կամ վերհիշել այն խոսքերը, որոնք արդեն կարդացել եք։ Կարող եք հոգևոր երաժշտություն կամ ուսմունքներ ձայնագրել, դրանք կարող են լինել իմ կամ այլ մարդկանց ուսմունքները եւ լսել մեքենայի մեջ։ Այսօր ունենալով անհրաժեշտ բոլոր միջոցները դուք ոչ մի պատճառ չունեք Աստծո ճշմարտությունը ձեր կյանքում չկարևորելու համար։ Գիտեմ հիմա շատ մարդիկ, որոնք դիտում են մեզ, ասում են, ես չեմ ուզում դա անել։ Լսեք, ես էլ ունեմ իմ սիրելի հեռուստահաղորդումներն ու զբաղմունքները, որոնցով սիրում եմ զբաղվել։ Դուք այնքան զբաղված եք, որ դրա համար ժամանակ չունեք։ Դե ուրեմն պատրաստ եղեք կոտրվելու եւ հուսահատվելու, երբ փոթորիկը գա, դուք խնդիրներ եք ունենալու։ Գիտեմ, ձեզանից ոմանք հիմա մտածում են, դա ուղղակի ահավոր է, ահավոր։ Չեմ կարող հավատալ, որ այդ կերպ եք արձագանքում, սա է իրականությունը, նման է այն մարդուն, սրա մասին 2 կամ 3 անգամ արդեն խոսել եմ, սակայն թույլ տվեք բացել եւ կարդալ հետեւյալ տեղը։ Այստեղ Հիսուսը քարոզում է լեռան քարոզը եւ Մատթեոս 7:24-ից 27-ում գրված է. Արդ ամեն ով որ իմ այս խոսքերը լսում է եւ նրանց կատարում, կնմանեցնեմ նրան մի իմաստուն մարդու, որ իր տունը շինեց ժայռի վրա։ Եվ անձրևն էլ եկավ, գետերն էլ վարարեցին, քամիներն էլ փչեցին եւ այն տանը զարկեցին եւ նա չկործանվեց, որովհետեւ ժայռի վրա հաստատված էր։ Եվ ամեն ով որ իմ այս խոսքերը լսում է եւ նրանց չի կատարում, նա կնմանվի մի անխելք մարդու, որ իր տունը շինեց ավազի վրա։ Եվ անձրևն էլ եկավ, գետերն էլ վարարեցին, քամիներն էլ փչեցին եւ այն տանը զարկեցին եւ նա կործանվեց եւ նրա կործանումը մեծ էր։ Հիսուսը խոսում է այն նույն ճշմարտությունների մասին, որոնք ասում էր, որոնք դուրս էին գալիս նրա բերանից։ Հովհաննեսի 1:1-ում ասվում է. սկզբում էր բանը, եւ բանն Աստծո մոտ էր, եւ բանն Աստված էր։ Եվ այստեղ խոսվում է Հիսուսի մասին։ Հիսուսը խոսքի ֆիզիկական դրսևորումն էր։ Հրեշտակները հռչակեցին խոստմունքը, խոսքը Մարիամի արգանդում դարձավ սերմ, որը կյանք տվեց Հիսուսի մարմնին։ Հիսուսն այն խոսքն էր, որը հռչակվել էր հին ուխտում եւ ֆիզիկապես մարմին էր դառել։ Եվ երբ նա խոսում էր Աստծո ներշնչանքով։ Եվ ասում է, երբ կյանքը հիմնում եք այս խոսքերի վրա, ապա դա նման է ձեր տունը ժայռի վրա կառուցելուն։ Դուք կարողանում եք դիմակայել այս կյանքի արհավիրքներին եւ այն ամենին, ինչ ձեր դեմ է ուղղված։ Սա այնքան խորն է։ Բայց դժբախտաբար շատ քիչ թվով մարդիկ են սա անում եւ գիտեք ինչու։ Որովհետեւ այն ջանք է պահանջում։
Դժվար է ժայռը փորել։ Այսօր մենք ունենք անհրաժեշտ տեխնիկա, դինամիտ եւ նմանատիպ բաներ, բայց այն ժամանակ, երբ Հիսուսը խոսում էր այս բաների մասին, որպեսզի մարդը ժայռը փորեր եւ հիմք գցեր, բավականին ջանք պետք է գործադրեր։ Սակայն կան մարդիկ, որոնց համար այլ բաները թվում է թե ավելի կարևոր են, եւ դրա համար էլ իրենց տունը կառուցում են ավազի, շարժական բաների, այն բաների վրա, որոնք չեն կարող դիմակայել փոթորիկին։ Ես սա սիրով եմ ասում, բայց հիմա մեր ծրագրերը մարդիկ են նայում, որոնց Աստված է բերել այստեղ, որպեսզի լսեն այդ ուղերձը, որպեսզի սկսեք ձեր կյանքը հիմնել Աստծո խոսքի վրա։ Սակայն մարդկային բնական հակումը հետևյալն է. անել այն, ինչն ավելի քիչ ջանք է պահանջում։ Ջանք է հարկավոր Աստծո խոսքն իմանալու համար։ Որոշ բաներ պետք է բաց թողնեք, որոշ բաներից պետք է կտրվեք, որոշ ժամանակ պետք է անցկացնեք Աստծո հետ միայնակ նրա խոսքն ուսումնասիրելով։ Սակայն որոշ մարդկանց համար ավելի լավ է իրենց կողքին ունենալ ինչ-որ մեկի ֆիզիկական շոշափելի ներկայությունը, ինչ-որ մեկին, որը կզբաղեցնի նրանց, քան թե ջանք գործադրեն Աստծո խոսքը կարդալու։ Հիսուսն ասում է, որ այսպես է Աստծո թագավորությունը գործում։ Ձեզ հարկավոր է ունենալ Աստծո խոսքի հիմքը ձեր կյանքում, որովհետև ձեր ճանապարհին կհանդիպեն բաներ, որոնց պատասխանները չեք ունենա, եւ պետք է Աստծուն վստահեք, իսկ դա գալիս է խոսքի միջոցով։ Հիշում եմ այն ժամանակները, երբ Վիետնամում էի, եւ սա պատահեց այն բանից հետո, երբ ապաշխարեցի։ Շատ բան չէի իմանում, սակայն Աստված արդեն խոսել էր եւ ասել էր ինձ, որ ուսումնասիրեմ Աստվածաշունչը եւ սովորեմ, թե այնտեղ ինչ է ասվում։ Ես ուսումնասիրում էի խոսքը եւ Վիետնամում աստվածաշնչյան ուսումնասիրություն էի իրականացնում եւ 6-7 աշակերտ ունեի։ Ես օգտագործում էի մեր հրդեհի աջակցման բազայի մատուռն այս աստվածաշնչյան ուսումնասիրությունն իրականացնելու համար։ Ինչևէ մի մարդ եկավ այդ դասընթացներին, որոշ ժամանակ լսեց, իսկ հետո թշնամաբար տրամադրվելով սկսեց քննադատել ինձ, հարցեր տալ եւ անարգել Աստվածաշունչը։ Նա ասում էր, որ այնինչ ասում եմ հիմարություն է, հետո բացահայտեց իր ինքնությունը եւ ասաց, որ աթեիստ է, Աստված չկա, այն ամենը, ինչ ասում եմ սխալ է եւ ինձ ուղղակի ջախջախեց, որովհետեւ այդ ժամանակ այդքան էլ լավ չէի տիրապետում Աստծո խոսքին, եւ ի պատասխան նրա մեղադրանքների ոչ մի բան չէի կարողանում ասել։ Հիմա կկարողանայի նրա հարցերին պատասխանել, բայց այն ժամանակ անզոր էի։ Նա ինձ ծաղրի ենթարկեց, հետո վեր կացավ եւ ասաց. Աստված չկա։ Ես գնում եմ այստեղից ու գնաց։ Իմ աստվածաշնչյան ուսումնասիրության բոլոր մասնակիցները նրա հետ գնացին։ Նա ավելի լավ էր վստահում իր բաներին, որոնք ասում էր, քան ես, եւ դրա համար իմ աշակերտները գնացին նրա հետ եւ ես մենակ նստած մտածում էի. Տեր, սա լավ բան չէ։ Ինչ կարող էի արած կամ ասած լինել, մոտավորապես 20 րոպե նստած մտածում էի, երբ այդ տղան ետ վերադարձավ եւ նստեց կողքիս։ Մենք մատուրում էինք եւ այնտեղ գրքեր եւ նմանատիպ բաներ ունեինք։ Նա ներս մտավ եւ ձևացրեց, թե գիրք է կարդում։ Իսկ հետո մի քանի րոպե անց մոտեցավ ինձ եւ ասաց. Ես ուզում եմ այն, ինչ դուք ունեք։ Անկեղծ ասած, ես զարմացած էի, որովհետեւ մի քանի րոպե առաջ նա ինձ ծաղրի առարկա էր դարձրել։ Նա իմ աստվածաշնչյան ուսումնասիրության դասընթացն ամբողջովին իրենով արեց եւ աշակերտներս ինձ հետ մնալու փոխարեն հետևեցին աթեիստին։ Ես զարմացած էի եւ հարցրի. իսկապես։ Հարցրեցի, ինչի՞դ է պետք այն, ինչ ես ունեմ։ Նա պատասխանեց. ես Փրինսթոնն եմ ավարտել, մտավորական եմ, կյանքս հիմնել եմ փաստերի եւ նմանատիպ այլ բաների վրա, իմ ողջ կյանքը հիմնված է պատճառաբանության վրա։ Ես եկա այստեղ, ծաղրեցի ձեզ, ավելի վստահ խոսեցի, քան դուք, եւ այն մարդիկ, որոնք գտնվում էին ձեր աստվածաշնչյան ուսումնասիրության դասընթացին, լքեցին ձեզ ինձ հետ միասին։ Եթե ինչ-որ մեկը աներ ինձ այն, ինչ ես արեցի ձեզ հետ, ապա ինքնասպանություն կգործեի, որովհետեւ իմ ողջ կյանքը հիմնված է դրա վրա։ Այդ ամենը ինտելեկտուալիզմի հետևանք է։ Սակայն ձեր մեջ մի բան տեսա, դուք ունեք մի փոխհարաբերություն, որը վեր է ամեն պատճառաբանությունից եւ մտավոր բաներից։ Դուք վերապրել եք Աստծուն եւ ես նույնպես ցանկանում եմ վերապրել նրան։ Այս տղան թույլ տվեց, որպեսզի աղոթենք միասին եւ նա ընդունեց Տիրոջն ու վերստին ծնվեց։ Եվ պատճառը, որ այս ամենը պատմում եմ, այն է, որ մեզանից ոչ ոք իզորու չէ մեխանիկորեն հասկանալ այն, ինչը գրված է խոսքում։ Այն գործընթաց է։ Սակայն փորձառություն ունեցող մարդը երբեք չի կարող կախված լինել պատճառաբանություն ունեցող անձից։ Այսօր մեր հասարակությունը դեմ է կանգնում Աստծո խոսքին, հավատքին, այն բարոյականությանը, որն Աստծո խոսքն է սովորեցնում։
Նկատի ունեմ Աստծո խոսքը եւ քրիստոնեությունը պաշարման մեջ են։ Չնայած այն բանին, որ այս ազգը հիմնվել եւ ձևավորվել է որպես քրիստոնյա ազգ, այն չի գործում որպես քրիստոնյա։ Այնքան անաստվածություն եւ անաստվածային օրենքներ են ընդունվում։ Ես դեռ չեմ հանձնվում, բայց եթե նայենք, թե ինչպես ենք մենք գործում, ապա կտեսնենք, թե որքան հեռու ենք այն կանչից, որը Աստված նախատեսել էր մեզ համար։ Ամեն կողմից հարձակումների ենք ենթարկվելու եւ ձեր հավատքը փորձվելու է։ Մարդիկ կծաղրեն ձեզ, ինձ վրա մարդիկ ծիծաղում էին, ծաղրում էին նրա համար, ինչին հավատում էի։ Սակայն գիտեք ինչ, երբ փոթորիկը գալիս է, ես դեռ կանգուն եմ մնում։ Մենք որոշակի բաների միջով անցանք եւ թվում էր կկորցնենք մեր տունը, այս ամենի մեջ մենք ունեինք հիանալի խաղաղություն, մինչեւ մյուսները վհատված էին։ Երբ մեր ընտանիքի անդամներից մահանում էին, այդ ժամանակ նույնպես կատարյալ խաղաղություն ունեինք եւ ինչ-որ բաներ ենք անում։ Աստծո խոսքը գործում է, ես կարողացել եմ դիմակայել փոթորիկներին, ես ինձանով չեմ հպարտանում, այլ Հիսուսով։ Ես խոսում եմ այն հավասարակշռության մասին, որն Աստծո խոսքն է ձեզ տալիս։ Գիտեմ, այս հաղորդումը դիտողներից շատերը քննադատաբար են մոտենում Աստծո խոսքի հանդեպ ունեցած իմ հավատքին, սակայն ինչպես է այն գործում ձեզ համար։ Երբ ճգնաժամ է, ինչպես եք արձագանքում, երբ ինչ-որ մեկը մահանում է, երբ ձեզ պետք է տարհանեն ձեր տանից եւ հնարավոր է, որ այն այրվի, ինչպես եք արձագանքում, երբ մարդիկ ձեր դեմ են գնում եւ քննադատում են ձեզ։ Ինչպես եք արձագանքում մերժմանը։ Անկեղծ կասեմ, ոչ թե ինձնով եմ պարծենում, այլ Աստծո խոսքով։ Աստծո խոսքն ինձ այն հիմքն է տվել, որի վրա ամուր կանգնելով կարողացել եմ դիմակայել այն բոլոր բաներին, որոնք սատանան է նետել ինձ վրա։ Ես կարող եմ շատ մանրամասներ ասել ձեզ։ Ձեզ հետ կարող եմ կիսվել շատ բաներով, որոնց միջով անցել եմ, բայց կբավարարվեմ ասելով, որ Աստծո խոսքը գործում է իմ կյանքում։ Ինչպես է ձեր հավատքի համակարգն աշխատում։ Դե եթե ձեր կյանքը հիմնված է Աստծո խոսքի վրա, վստահ եմ, որ համաձայն կլինեք ինձ հետ, որ այս ամենն ուղղակի հիանալի է։ Աստծո խոսքն ամբողջովին փոխել է իմ արձագանքելու, կյանքին եւ մահվանը նայելու, ապագայի համար տեսլական ունենալու ձևը, սակայն եթե ձեր կյանքը հիմնված չէ Աստծո խոսքի վրա, ապա կարող եմ վստահեցնել, որ կամ ձեր տունն արդեն հողին է հավասարվել փոթորիկների պատճառով, կամ դեռ դիմակայում եք եւ սպասում, բայց կասեմ, որ փոթորիկներ կգան, որոնք չեք կարողանա դիմակայել։ Սա հարցադրում չէ, սրանք այն խոսքերն են, որոնք կարդացինք այդ երկու տների մասին Մատթեոս 7-րդ գլխում։ Մեկը կառուցվել էր ժայռի, իսկ մյուսը ավազի վրա։ Երկուսի վրա թե քամի, թե փոթորիկ եւ թե անձրևներ էին գալիս։ Այս կյանքում խնդիրներ ունենալու եք։ Մենք ընկած աշխարհում ենք ապրում։ Աստծո խոսքը ոչ բոլոր խնդիրներից է ձեզ ձերբազատելու, որովհետև սատանան այնքան մարդու է հնազանդեցրել իրեն, որ միշտ ինչ-որ մեկին կգտնի ձեր ցավոտ տեղերին կպնելու եւ ձեզ հունից հանելու համար։ Նա միշտ կստիպի, որ տառապեք։ Եթե երբեք սատանային չբախվեք, ապա դա այն պատճառով է, որ երկուսդ էլ նույն ուղղությամբ եք գնում։ Եթե դուք աստվածային կյանքով եք ապրում, 2 Տիմոթեոս 3:12-ում ասվում է. «Եվ ամենը, որ կամենում են աստվածապաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսում, հալածանք պիտի կրեն»։ Այս կյանքում խնդիրներ եք ունենալու եւ դա անխուսափելի է, բայց եթե հիմնված եք Աստծո խոսքի վրա, ապա կհաղթահարեք ամեն բան։ Դուք դրանից դուրս կգաք եւ կբուրեք ինչպես վարդը։ Եվ վստահ եմ, որ մեզ դիտողներից շատերը կցանկանային, որ այս բաները պատահեր իրենց, բայց ոմանց համար մեծ ջանք է պահանջվում ժայռը փորելու եւ կյանքը Աստծո խոսքի վրա հիմնելու համար։ Ես ասում եմ, որ դա անհրաժեշտություն է։ Ջանք է պահանջվում, բայց արժե փորձել։ Խարիս Աստվածաշնչյան քոլեջի 3-րդ կիսամյակը զինվորների մի բանակ է զինում, որոնք յուրաքանչյուր հասարակության մեջ կկարողանան բարձրանալ ազդեցության 7 սարերը։ Մեր ծառայությունների դպրոցի 3-րդ կուրսում ուսանողները կշփվեն եւ կսովորեն այն ծառայություններից, որոնք այժմ մատուցվում են հնգապատիկ ծառայության ընթացքում։ Մեզանից յուրաքանչյուրը կոչում ունի, ամեն մեկը զատված ենք ինչ-որ բանի համար։ Բիզնեսի դպրոցի 3-րդ կուրսում ուսանողները փորձառու մասնագետներից կսովորեն, թե ինչպես պետք է հիմնել եւ վարել հաջողակ բիզնեսը։ Առաջնորդության դպրոցի 3-րդ կուրսում ուսանողները ճկուն գիշերային ծրագրի ընթացքում կանցնեն դասընթացներ, որոնք կազմված կլինեն բիզնեսի եւ ծառայությունների դպրոցի ծրագրերից։ Ուղղակի հիանալի է բացահայտել այն, ինչ Աստված ունի մեզ համար եւ իրականում լինել բավականաչափ զինված, որպեսզի ոչ միայն աշխարհում ծառայենք, այլև արդյունավետ լինենք։ Միսիոներական դպրոցի 3-րդ կուրսում ուսանողները անձամբ կհանդիպեն նրանց, ովքեր ծառայել են դաշտերում։ Ուսանողները կընկղվեն մի այլ մշակույթի մեջ եւ 6-ամսյա միսիոներության փորձառության շնորհիվ կհասկանան, թե որն է իրական միսիոներական կյանքը։
Աշխարհին հասնելու ծառայության 3-րդ կուրսում ուսանողները կանցնեն առաջնորդության եւ բիզնես մենեջմենթի հմտություններին վերաբերող տրեյնինգ, որը անհրաժեշտ է հարատև եւ ամուր ծառայություն ստեղծելու համար։ Պրակտիկ կառավարման ծրագրի 3-րդ կուրսում ուսանողները կզինվեն հիմնարար գիտելիքներով, որոնք կօգնեն նրանց կառավարական ոլորտում արդյունավետ ազդեցություն գործադրելու հարցում։ Ստեղծարար արվեստների ծրագրի 3-րդ կուրսում ուսանողները կզարգացնեն այն հմտությունները, որոնք նրանց անհրաժեշտ կլինեն ժամանցային ինդուստրիա մուտք գործելու համար։ Երկրպագության արվեստի դպրոցի 3-րդ կուրսում ուսանողները կսովորեն, թե ինչպես պետք է Քրիստոսի մարմնին առաջնորդեն իրական երկրպագության մեջ։ Մեդիա դպրոցի 3-րդ կուրսում ուսանողները կզարգացնեն հմտություններ, որոնք կօգնեն նրանց բազմապրոֆիլ իրավիճակներում արդյունավետ կերպով հաղորդակցվել եւ պատմություններ պատմել։ Մեր եռամյա կրթության վերաբերյալ հավելյալ տեղեկություն ստանալու համար այցելեք charisbiblecollege.org/թեգից 3rd year հղումով։ Ուզում եմ հրավիրել ձեզ, որպեսզի այս ամառ միանաք մեր ամառային ընտանեկան աստվածաշնչյան կոնֆերանսին, այն տեղի կունենա հուլիսի 1-ից 5-ը եւ կոնֆերանսի ընթացքում բազմաթիվ խոսնակներ կխոսեն։ Մենք ունենք նաեւ երիտասարդական ծառայություն, այն կքաջալերի եւ միևնույն ժամանակ կզբաղեցնի ձեզ, ինչպես նաեւ ողջ ընտանիքին հիանալի ժամանակ կպարգևի։ Հիշեք, այն տեղի է ունենալու 2019 թվականի հուլիսի 1-ից 5-ը Կոլորադոյի Woodland Park-ի մեր հանգստյան տներում։ Ես վստահ եմ, որ մենք երկրագնդի վրա գտնվող ամենալավ հեռախոսազանգերի կենտրոնն ունենք։ Ամեն օր ստանում ենք հաղորդագրություններ մարդկանց կյանքերի փոփոխության վերաբերյալ եւ մոտավորապես միջին հաշվարկով ամսական 36-ից 37 հազար զանգեր ենք ստանում։ Սա ահռելի թիվ է։ Գիտեք, որ այս ամենը չէինք կարող անել առանց մեր գործընկերների։ Գործընկերներ, այս ամենը ձեր շնորհիվ է։ Մեր հեռախոսավարները վճարվող աշխատողներ են եւ սա մի ծառայություն է, որն ամեն ամիս դիպչում է հազարավոր մարդկանց կյանքերի եւ ուղղակի ցանկանում եմ ասել, որ առանց մեր գործընկերների աջակցության սա չէր լինի։ Շնորհակալություն այն ամենի համար, ինչ արել եք, եւ շնորհակալություն Էնդրու Ոմքի օգնության գիծ ծառայության մի մասը կազմելու համար։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք 3w.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում, եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք 3w.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։